Այսօր կան շատ բարդակ առևանգման համակարգեր, որոնք հատուկ ստեղծված են պաշտպանելու քաղաքացիներին եւ նրանց իրերը առևանգումից, բայց որքան ավելի զարգանում է հակառևանգման համակարգը, այդքան ավելի հնարամիտ են դառնում գողերը։ Այսպես օրինակ, եթե անդրադառնանք ռուսական շոու-բիզնեսի ներկայացուցիչների հետ կապված կողոպուտներին, ապա պարզ է դառնում, որ անգամ $10,000 արժողությամբ հակառևանգման նավիգացիոն համակարգերն անզոր են հնարամիտ գողերի դեմ։ Ռուսական շոու-բիզնեսի ամենաաղմկահարույց կողոպուտների ցուցակում թերևս իրենց ուրույն տեղը գտել են օրինակ Վալերի Լեոնտիևի թանկարժեք ամենագնացի կողոպուտը։ Ընդհանրապես 5 րոպեի ընթացքում մեքենան առևանգեցին։ Երկչի վարորդը մտել էր խանութ եւ 5 րոպե անց, երբ այնտեղից նա դուրս եկավ, ավտոմեքենան այլևս չկար։ Նույն ճակատագրին արժանացավ նաեւ Ալլա Պուգաչովայի ամենագնացը, որը համալրված էր արբանյակային հակառևանգման համակարգով։ Այն ի դեպ ասեմ, որ առևանգեցին հենց երկչուհու մերձ մոսկովյան առանձնատան բակից։ Ինչևէ, ժամանակն է անդրադառնանք մեր ամենից ամենաաստղերին, ավելի ճիշտ նրանց կողոպուտներին, եւ տեսնենք բացահայտվեցին այդ կողոպուտները, հանցագործությունները թե ոչ։ 6-րդ, 5-րդ եւ 4-րդ հորիզոնականները ձեր էկրաններին են։ Պարզվում է, որ երկչուհի ջուսը եւս դարձել է գողության զոհ, այն էլ 3 անգամ։ Ընդհանուր վնասի չափից ելնելով, նրան բաժին հասավ մեր շքերթի 6-րդ հորիզոնականը։ Իսկ այժմ պարզենք, թե որն է եղել առաջին գողության առարկան։ Մի անգամ ես գնացել եմ կոնսերվատորիա ու հագել էի շատ սիրուն ակնոց մեծ ապրավաներով, բայց ապակին մեջ այդպես քարակուսի էր, ապրավան կլոր էր քարակուսի ապակիներով։ Կողքս դրեցի, սպասում էի մարդնով պետի գար ու ֆրացի ու տեսա, որ չկա, շատ հետաքրքիր այդ ակնոցը, բայց ես այդպես էլ չհասկացա, թե ով այսպես սուս-փուս վերցրեց, որտեղ կողքս ոչ մեկ չկար։ Հաջորդ գողությունը Ջուսի կյանքում տեղի է ունեցել, երբ նա հյուրախաղերով գտնվում էր Սիրիայում։ Դեպքը տեղի ունեցել 5 աստղանի հյուրանոցում։ Ես գնացի լողալու բասեին եւ եկա եւ տեսա, որ շատ սիրուն գոտի ունեի, ոսկեգույն, որ ամերիկայից իմ տատիկս ուղարկեց ինձ շղթաներով։ Տեսա, որ չկա այդ գոտին, ես պատկերացրեցի, որ բացի սպասարկող անձնակազմից էլ ոչ մեկը չէր կարող վերցնել։ Եվ վերջապես 3-րդ, եւ թողտա Աստված, վերջին գողությունը Ջուսի կյանքում տեղի ունեցավ դարձալ հյուրախաղերի ժամանակ, բայց այս անգամ Ուֆա քաղաքում։ Սկսեցի աշխատել Իրինա Ալեգրվայի հետ, եւ մենք գնացինք հյուրախաղերի Ուֆա քաղաք։ Ես սկսեցի գնել շատ բարձր որակի պրոֆեսիոնալ կոսմետիկ։ Մոտավորապես կոսմետիկայի մեջ եղել է ապրանք $1,500։ Նաև այնտեղ կար հետաքրքիր զարդ, որը ես հագնում էի ձեռքիս վրա եւ ինքը տենց մատանիներով էր։ Ես հիշում եմ, որ ես սաղ կոսմետիկան դրեցի տեղը, փագեցի կոսմետիկը, դրեցի պայուսակի մեջ, եւ պայուսակս ես տեսնում եմ, որտեղ ես գնացել եմ, լվացվում է, եւ տեսնում եմ, որ դե ոչ մեկ չէր կարող մտնել, որտեղ փագ է դուրը։ Ու եկա տուն Մոսկվա, երբ վերադարձա, տեսա, որ չկա այդ կոսմետիկա։ Բոլորն էլ կհամաձայնեն, որ նյութական կորուստ կրելն այնքան էլ հաճելի չէ, սակայն ամեն ինչ շատ ավելի է խտանում, երբ որևէ կին բացահայտում է, որ իր մոտից անհայտացել են դիմահարդարման սիրելի ու թանկարժեք պարագաները։ Դա իսկական կատաստրոֆա է։ Ինչպես Ջուսը դուրս եկավ այդ բարդ իրավիճակից։ Ահա որ իստերիկայի մեջ ենք, մամաս ասեց՝ «Լավ, արի գնանք, մոտավորապես գոնե նույնից առնենք», եւ ինչքան ես փող աշխատեցի Իրինա Ալեգրվայի այդ հյուրախաղերի ժամանակ, գնացի սաղ-ծաղսեցի այդ փողը կոսմետիկայի վրա։ Ինչ եզրակացություն է արել Ջուսն իր համար այս բոլոր դեպքերից հետո։ Եթե դու սկսում ես ֆանատիկորեն սիրես որևէ իր, անպայման կկորցնես, միշտ տենց է։ Ջուսի դեպքը հավանաբար գողություն է, այսինքն գույքի գաղտնի հափշտակություն։ Позабудут.
Ամենից ամենաաստղային կողոպուտների տասնյակի 5-րդ հորիզոնականում հայտնվեց երկչուհի անչոկը, ում կյանքում փոքրիկ գողությունների հետ մեկտեղ արձանագրվել է համեմատաբար ավելի լուրջ գողության 2 դեպք։ Ես այնքան թափթփված եմ եւ մոռացկոտ, մտածում էին, որ մոռացել եմ, բայց ես գիտեի, որ գողացել են ու այդ պորտմանի մեջ կար նաեւ իմ բանկային քարտը, դա շատ վաղուց էր, երևի թե մի 10 տարի առաջ, այդ բանկային քարտիս մեջ կային կար գումար։ Ուղղակի բախտս վերեց, որ այդ գումարը օրեկանով կարելի էր ինչ-որ մեծ գումար հանել, այսինքն ամբողջությամբ չէին կարող հանել։ Քանի որ ես շատ մոռացկոտ եմ, այդ բանկային քարտից կպցրած էր նաև բանկային համարը, մեջը կար մեքենա վարելու դոկումենտները եւ այլն, սոցքարտը։ Անչոկը քաջ գիտակցում էր, որ այդ միջադեպի միակ մեղավորն ինքն է, քանի որ իրեությամբ շատ մոռացկոտ եւ անուշադիր է։ Նա փորձեց մոռանալ այդ դեպքը։ Թերևս ամեն ինչ, բացի այն $600, որը գողերը հասցրեցին կանխիկացնել քարտից, եւ այն կանխիկ գումարից, որը կար դրամապանակում, անչոկը ամեն ինչ վերականգնեց։ Անցավ 3 տարի։ Ես աշխատում էի այդ ժամանակ ակումբում, մեր ադմինիստրատորը հանումը տոպրակով, մեջ է իմ 5 պրավան, բանկային քարտս 5, եւ այն ամենը, ինչ որ եղել էր 3 տարի առաջ, ես կորցրել էի պորտմանիս հետ։ Բերել էին ու գցել էին 3 տարի անց ակումբի հենց դիմաց։ Թե քանի անգամ են անհայտացել անչոկի գեղեցիկ շրջազգեստները, վերնաշապիկները, գոտիներն ու հագուստի այլ պարագաներ, երկչուհին արդեն չի էլ հիշում։ Այդ ցուցակում թերևս բացառություն է կազմում հետևյալ դեպքը։ Երեկոյան էլի ակումբից, ինչպես միշտ վերադառնալուց տուն, բոլոր ընկերներս ինտերնետ ակումբում էին Պրոսպեկտի վրա։ Մեր ակումբից դուրս գալուց ես մտա իրանց մոտ հյուր, երևի թե 3 րոպեով։ Մենակ վերցրել եմ պայուսակս, ձմեր էր, ու դուբլոնկան թողեցի մեքենայի մեջ, դուրս եկամ, ես մտա ու գմփոց դուրս եկավ, ասենց վախվեղալով, որ դուրս եկանք, ոչ մի բան չկա, չէր երևում։ Մենակ տեսա, որ մեքենայիս պատոհանն է, ուրեմն մեծ քարով, երբ որ խփել էին մեքենայի պատոհանին, ինքը վակուումնի սիստեմա էր, ու այդ գմփոցը հենց դրանից էր, ու գողացել էին իմ դուբլոնկաս։ Իսկ ամենացավալին այն էր, որ ես մտածում էի, որ երևի թե չեն էլ հասկանա, թե ինչքան ինքը ինձ համար թանկ է։ Այդ կրկնամուշտակից անչոկին մնացին միայն հուշեր եւ մեկ լուսանկար։ Վարդուհի Վարդանյանի հետ մեկ մեկնում էինք Մոսկվա Յուրմալայի համար, որ ինքը պետքա գնար Յուրմալա։ Ես այնտեղ հասցրեցի Կրեմլի մոտ նկարվել այդ դուբլոնկայով։ Վերարկուի մասով շատ նման է, ավելի շուտ սենց ավելի կոնկրետ դիգնատվի գողությունը կամ կողոպուտ, լաբակին ջարդել է մեքենայի եւ այլ եւ այլ։ Իսկ դրա պանակ ինձ թվում է ինքը պարզապես կորցրել է, որովհետեւ ըստ ձեր պատմածի նո մարդը մեղմ ասած պիտի ուղեղը հանած լինի, որ գողությունը կատարի, փողը հանի, 3 տարի հետո որոշի բերի հետ տա։ Գողության փաստ արձանագրվել է նաև երգիչ և շոումեն Գրիշ Աղախանյանի կյանքում։ Գողացված իրերի ընդհանուր արժեքն այնքան էլ մեծ չէր, սակայն հաշվի առնելով հանցագործության վտանգավորության հանգամանքը, Գրիշ Աղախանյանը զբաղեցրեց մեր շքերթի 4-րդ հորիզոնականը։ Դեպքը տեղի է ունեցել 13 տարի առաջ։ Մենք հարևան ենք հրանտ այդ թոխածան Ալավերդյան փողոցի վրա, մուտքը ընդհանուր էր երկու բնակարանի և հրանտի, այն ժամանակ մեր կանանց հետ ենք ու բաժանված չենք։ Հետո դուրը բաց էր, ընդհանուր համառ էր, շոգ էր, գողը նկատում է դուրը բաց, դերևում է մեր խոհանոցն էր երևում, մտնում է միկրովալնովի փեջը և նաև գողանում է ժամացույցը Ամերիկայից բերած փողի հավաքին, չորսին ժամացույցը։ Այդ պահին ոչ Գրիշ Աղախանյանը և ոչ էլ Հրանտ Թոխածյանը տանը չէին, բայց ահա եկան ոստիկանության աշխատակիցները և տեղի ունեցավ ամենահետաքրքիրը։ Եկան երկու հատ կոստյումով, սիրուն առանցումորի, հիմա չի լինում, գուցե հումորով են, տենց ինչ-որ երկու երիտասարդ եկան և մենք այդ ընդհանուր միջանցքում խոսում ենք, ես և Հրանտը, Հրանտը մեկ հետ է խոսում, ես մյուս հետ, հարցեր են մեզ տալ ինչ-որ, ոնց է, Ստեփանից եք այս շենքում, չգիտեմ ինչ, այն, դե Հրանտի հումորը ինձ թվում է բոլորին ծանոթ է և լսում եմ ձեն Հրանտի, կողքս ինքը ասում է այդ քաղամասի աշխատողին, ասում է ճիշտն ասած ես Գրիշայի վրա եմ կասկածում։ Հալո, միլիցիա, միլիցիա,
ես արդեն հասկացա, որ վիճակը լավ չի, որ այդ տվյալ մարդը կրկնեմ հումոր չուներ, և շատ լուրջ շուռեկավ ինձ վրա նայեց սենց, թարս, հետո շուռեկավ, ասեց իսկ ինչից ելնելով եք ենթադրում, որ Գրիշանը կազմակերպել, ասեց բացատրեմ, հրանտը սկսեց բացատրել, ասեց էս տունը Զոքանջի անունով է, իրանք էլ իրար հետ չունեն, խնդրում ուշադրություն դարձնեն Գրիշայի վրա, ու գնաց իրանց տուն։ Ինչպես ասում են, օրենքը հավասարաչափ տարածվում է բոլորի վրա, անգամ եթե ճանաչված և սիրված երգիչ ես, և եթե քեզ որևէ մեկը կասկածում է հանցագործության մեջ, ապա այդ ամենը պետք է պարզել։ Մի ժամ ժամուկից հետո ինձ թողեցին, վերադարձա տուն, եկա դուր բացեցի հրանտենց, ջղայնացած, որ ինչպես ինչ ես արել, տեսնեմ ինքը նստած գարդի ուրախում, ասում հա ոնց ես լավից, դե արի խմենք, ասենք քեզ ինչ կա, պարզա վարկանական ամեն ինչ մոռացանք ու խմեցին կողոպուտի կենաց։ Գողության այս պատմությունը ունեցավ հաջող ավարտ։ Գողենի դեմ բռնեցին ու ամեն ինչ վերադարձեցին։ Իսկ ինչ հետևություն արեց այդ ամենից Գրիշ Աղախանյանը։ Դուրը բացելուց տանից դուրս գալուց, սա լուրջ եմ ասում, նայեք, որ ինչո գող պահկված չունի տակից, բայց բոհ, սենց գա, տենց բան չան, նայեք, թափով դուրը բացեք, արագ փակեք դուրը և այն գնացեք։ Եթե գողություն կատարողը դանումը բացահայտ, բայց հասկանում է, որ դիմացինները չեն ընկալում իր գործողությունների իմաստը, ուրեմն դա համարվում է գողություն, այլ ոչ թե գողոպուտ։ Օրինակ, դասական օրինակը մեզ ուսանող ժամանակ տալիս էին, մեքենա են, չէ՞, Արևանգում, բացահայտ է, բայց ինքը հասկանում է, որ փողոցի մարդիկ չեն հասկանում ինքը ինչ է անում, ինքը նույնիսկ կարող ասի, ժողովուրդ, մի հատ օգնեք բրդենք, դա գաղտնի է ինքը գործում։ Դամ այդ Աղախանյանի դեպքը մի գողություն է։